Պողոս առաքյալը հետաքրքիր մի բան ասում, ասում երկրի վրա կերակուր եւ հագնելիք ունենով գոհացեք, բավականացեք երկրի վրա։ Գիտեք ինչի համար է առաքյալ Պետրոս առաքյալն ասում, ինչի համար է այս ձև բան ասում։ Որովհետեւ այս երկրի վրա մեր ժամանակը 70-ից առավելագույնը 80 տարի է։ Եվ մտածում եմ, թանկագիններս, իմաստ չկա երկրի վրա դրախտ կառուցել մեր համար։ Իմաստությունը կա, գիտեք որն է, որ դու երկնքում դու դղյակներ կառուցես, ոչ թե երկրի վրա։ Գոյություն ունի հավիտենական կյանք եւ գոյություն ունի 70, առավելագույնս 80 տարի կյանք։ Հիմի դու որ կյանքի համար քո կյանքը կդնես, այս է հարցը։ Հավիտենականի համար դու քո կյանքը կդնես, թե ժամանակավորի համար քո կյանքը կդնես։ Դա դու ես որոշում կայացնում, թանկագինս։ Հավիտենականի համար, թե ժամանակավորի համար։